Առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Քամին հարավարևմտյանը 2-7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 20-25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-4 աստիճանով։ Շիրակում գիշերը սպասվում է 6, ցերեկը 16 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 12, ցերեկը 27 աստիճան տաքություն։